Չնախատեսված վայրերում աղբթափելու դեպքերը հայտնաբերելու նպատակով մայրաքաղաքում ամենօրյա հսկողություն է իրականացվում։ Հսկողության արդյունքում արձանագրվել են բազմաթիվ դեպքեր, երբ աղբպամանների մեջ լցնելու փոխարեն աղբը թափել են դատարկ աղբպամանի կողքը կամ ավելի հեռու։ Քիչ չեն նաև շինարարական աղբի վերաբերյալ արձանագրությունները։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը, բավարար չհամարելով աշխատանքների ներկա ընթացքը, պատասխանատուներին և վարչական շրջանների ղեկավարներին հանձնարարել է առավել հետևողական լինել այս հարցում։ Չնայած սահմանված հսկողությանը, այնուամենայնիվ մեր բնակչության բավական ամուր սովորույթներից է կարծես դարձել աղբը փողոցներում, կանաչապատ տարածքներում եւ արգելված այլ վայրերում թափելը։ Արաբկիր վարչական շրջանի ղեկավար Հրայր Անտոնյանի խոսքով Երևանում աղբահանությունը կատարվում է գերազանց, սակայն դա էլ չի նպաստում մայրաքաղաքն ավելի մաքուր տեսնելուն։ Աղբահանությունը կատարել գրաֆիկից երկու անգամ շատ։ Այսինքն մենք, երբ որ շենքերում կարող ենք իրականացնել 3-ից 5 օրը մեկ աղբանություն, այժմ կատարում ենք 1-ից 3 օրը մեկ։ Երբ որ աղբամանները օրեկան 1 անգամ պետք է դատարկենք, այժմ դատարկում ենք օրը 2 անգամ։ Որտեղ որ տեղ կա, որ 2 անգամ ենք դատարկում աղբամանները, այժմ դատարկում ենք 3 կամ 4 անգամ։ Այսինքն մենք կարողացանք հասնել նրան, որպեսզի աղբամանները, աղբամուղերը, աղբախցիկները լինեն դատարկ և բնակիչները երբևիցե չբարձրացնեն հարց, որ աղբը թափելու տեղ չունենք, դրա համար թափում ենք ստեղ։ Հրայր Անտոնյանը հավաստիացնում է, որ այս վարչական շրջանում փողոցներն ախտոտողների 70%-ը տնտեսվարող սուբյեկտներն են, 30%-ը բնակչությունը։ Նրա խոսքով տնտեսվարող սուբյեկտներն իրենց վաճառքից մնացած տուփերը, ստվարաթղթե կտորները, պոլիէթիլենային տոպրակները լցնում են աղբամանների կողքը, ինչն էլ առաջացնում է տգեղ պատկեր։ Այս դեպքում արդյունքի հասնելու համար պետք է ավելի խիստ և հետևողական մոտեցում իրականացնել և պարտավորությունները չկատարելու դեպքում ենթարկել պատասխանատվության, ինչն էլ այսօր միակ միջոցն է դարձել միջավայրի աղտոտվածության հարցը լուծելու համար։ Մենք կարողացանք որոշակի նաև հաջողություններ ունենալ տնտեսվարող սուբյեկտների մոտ, որովհետև ավելի հեշտ է տնտեսվարող սուբյեկտներին վաճառություն իրականացնել, քան բնակչին։ Հրայր Անտոնյանը նշեց, որ աշխատանք կա կատարելու նաև մասնավոր հատվածում։ Մյուս կողմից վարչական շրջանների համատիրությունները բնակիչներին իրազեկում են սահմանված վայրում համապատասխան աղբամանների մեջ աղբը թափելու վերաբերյալ։ Փոխվել են աղբամանները, բայց մարդկանց մտածողությունն ասես մնացել է նույնը։ Այսուհետ չսահմանված և չնախատեսված տեղերում աղբ թափելու համար քաղաքացիների նկատմամբ կկիրառվեն վարչական տույժեր։ Հեղինե Դավթյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն այսօր։